Հունվարի 1-ից ծխախոտն ու ալկոհոլը թանկանալու են, դուք ի՞նչ եք մտածում այս մասին։ Ես չեմ ծխում, քիչ եմ խմում։ Հունվարի 1-ին կխմեմ։ Միշտ էլ թանկանում ամեն բանը, ինչ պետք է անենք։ Դրա դեմ կարող ենք պահել որևէ բան։ Ավել լավ։ Ինչքան քիչ, այնքան լավ։ Չեն ծխելու ժողովուրդը։ Բացասաբար, ամեն ինչ թանկանում է։ Դուք օրինակ ծխում եք, թե Ես ծխում եմ, այո։ Փորձեմ թողել երևի, էլ չգիտեմ։ Նայած ինչքան կթանկանա, ոնց կլինի։ Չկար, ընդհանրապես գնաճը շատ վատ է անդրադառնում ժողովրդի բարեկեցության վրա, այդ տհաճ է, ինչ էլ որ բարձրանա, հաճելի չի։ Որ ծխախոտն ու խմիչքն են հատկապես թանկանում, դա ցավալի նորություն է, որ դուք հենց նոր ասացիք։ Ինչ եք անելու մասնավորապես։ Ստիպված համակերպվելու ենք, ինչ արած։ Այսինքն թանկով եք գնելու։ Դե եթե դա պայմանավորված է արդեն պետական երևի թե որոշմամբ, ստիպված ենք։ Չեք քչացնի։ Խմիչքը եւ ալկոհոլը դա արդեն մի քիչ մտածելու տեղիք է տալիս։ Ինչ պետք է մտածեմ, պետք է ծխախոտը վերացնեմ։ Ալկոհոլն էլ մեկ-մեկ օգտագործում ենք, պրոբլեմ չկա։ Բայց այս դեպքում արդեն ինչ կանեք, որ թանկանա։ Ծխախոտն ու ալկոհոլը լինի, արա, ինչ պետք է անեմ, ոչինչ չեմ կարող անեմ։ Չեմ կարող ասեմ, այս բանին հետագայում ինչ կկատարվի, բայց ամեն դեպքում կփորձենք միջամտել, եթե դա օգուտ կտա։ Երևի այդքան էլ կարող եմ ասել։ Դուք ծխում եք, ինչպես եք անելու, օրինակ, եթե թանկանա։ Շարունակել եմ ծխել։ Դե թանկ պիտի տամ։ Իսկ նորից կշարունակեք ծխել թանկ վճարելով։ Հա, իհարկե։ Բիզնեսն են ծաղկեցնում, թե մտածում են ժողովրդի մասին, սա է հարցը պարզապես։ Այսինքն մարդիկ միշտ էլ վճարելու են դրա համար։ Եթե ոչ, մարդիկ սկսել են թութուն աճեցնել, ոնց առաջ է եղել ու ավելի վնաս են, քան որ մտածում են այդ կարգով կանխեն ծխելը կամ ալկոհոլը։ Այսինքն դրանից վատ բան, միայն վատ բան կարող ենք ակնկալել, լավ բան հաստատ չի լինի։ Թող ծխողները մտածեն, ես չեմ մտածում։ Արդեն դա բնական պահանջ է, ոնց որ հաց թանկանա, ասենք էլ այլևս հաց չեք ուտելու, մարդիկ էլի ստիպված պետք է առնեն, ով որ ծխում է, օրինակ այն սովորական քիչ ծխողները կարող է չծխեն, բայց արդեն որ դառել է բնական պահանջ, իրանք հաստատ ծխում են։ Թանկանալու է, թող թանկանա։ Եվ որ քիչ-քիչ կծխեմ, ավելի լավ է։ Ծախսերը կավելանան եւ այլ նման բաներ։ Այսինքն ավելի կդժվարանա ամեն։ Այո։ Ինչ եք անելու, եթե թանկացավ։ Ավելի շուտ կթարգեմ։ Եթե մարդը սովոր է, ինչ անի։ Կարող ինչ որ մի բան։ Ձեր բյուջեի վրա չի անդրադառնա։ Շատ իհարկե կանդրադառնա, բայց ելք չկա։ Իր օգուտը կտա որոշակի, բայց իմ կարծիքով, բայց որոշակի։ Մեկը ծխողը չի թարգի, խմողն էլ խմելը չի թարգի, իմ կարծիքով։ Դե եթե մնացած ապրանքները թանկանում են, ծխախոտ ալկոհոլն էլ կթանկանա։ Ինչ տարբերություն, դեղա, ծխախոտ, ալկոհոլ, թե սնունդ։ Եթե համատարած թանկացում է գնում, բոլոր տեսակի ապրանքներն էլ կթանկանան։ Հասարակության չգիտեմ, մեր մոտ նորմալ է, մենք ծխում ենք, խմում ենք, ու ինչքան է թանկացնեն առնելու ենք։ Ծխող մարդ եմ, չեմ կարող չծխել։ Գնաճը միշտ բարձրանում է, իրանց ասամյակների մեծությունն էլ է մեծանում գնաճի հետ միասին, բայց ժողովուրդը ուղղակի մեղք է ժողովուրդը։ Բառից բուն իմաստով մեղք է ժողովուրդը։ Ես չեմ ծխում, խմելուց էլ իմ խաշած արաղն եմ խմում, ինձ վրա չի ազդում։